մենք տեսնում ենք, որ մինչ այս պահը Լաչինում Արցախի կենսական ճանապարհը, կյանքի ճանապարհը փակ է եւ շարունակում են հումանիտար լրջագույն խնդիրներ առաջանալ Արցախում։ Արդեն մանկական կերի խնդիր ունենք, երեխաները կաթ չունեն, տակդիր չունեն, այսինքն այնպիսի առաջնահերթություն, առաջնահերթ ապրանքների սղություն կա այս պահի դրությամբ, որ դրանք օր առաջ, վարքյան առաջ լուծելու կարիք կա։ Ինչպես նաեւ արդեն նկատվում է սննդամթերքի պակասուրտ, խանութներում դիզվարելիքի մասին արդեն բոլորդ գիտեք մի քանի օր է այդ խնդիրը, այսինքն հումանիտար ճգնաժամը շարունակում է խորանալ Արցախում։ Միակ լավ նորություն այս պահի դրությամբ այն է, որ գոնե գազամատակարարումն է վերականգնվել, բայց դա էլ հարցի լուծում չէ։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես մեր գործողությունները որպես Հայաստանի Հանրապետություն պիտի միտված լինեն նրան, որ մենք կարողանանք կրկնությունը բացառել, այսինքն Ադրբեջանի բնապահպանները չակերտավոր, հնարավոր է հաջորդիվ փոխարինվեն այլ ակցիա անողների եւ պարբերաբար նրանք փակեն Արցախի ճանապարհը։ Մենք պիտի կրկնությունը հնարավորինս բացառենք ու այս առիթով այսօր մենք խորհրդանում հանդիպելու ենք Արցախի արտաքին գործերի նախարարին եւ Արցախի ներկայացուցչության ղեկավարին, որպեսզի ավելի մանրամասն քննարկենք մեր անելիքները։ Ես տեսա, որ նրանք արդեն խորհրդանում են եւ բոլոր ուժերի հետ են հանդիպելու։ Մենք պիտի այս դեպքում միասնաբար հասկանանք ինչ անել, որպեսզի արցախահայության իրավունքները կարողանանք վերականգնել։ Բայց հարության թիկունքում ինչ է կատարվել Տիկին Թովմասյան, որովհետև բանակցություններ թե եղել են, չեն եղել, որևիցե կերպ հարությունը տեղեկացված չի, պետնախարն էլ այսօր հայտարարել, որ ըստ էության առանց զիջումների է լինում, հաշվի առնելով դառը փորձը, հավատում եք հա օրվա իշխանություններին, որ հնարավոր էր հասնել հարցի լուծման առանց զիջումների, և դրա հետ մեկտեղ Ադրբեջանը պարբերաբար նոր պահանջներ առաջ քաշում։ Այո, ճիշտ է, Ադրբեջանի բնապահպանները մոռացել են իրենց ակցիայի բուն իմաստը կամ այն հրճակված նպատակը, ինչի համար փակել էին ճանապարհը, և հիմա արդեն քաղաքական արդեն պահանջներ են առաջ և նաև ակնհայտ իրենք ցույց տվեցին, որ սա թուրք-ադրբեջանական վաղեմի ծրագիր է դատարկել Արցախը արցախահայությունից, և մենք պիտի այդ իրականությունը հաշվի առնելով մեր բոլոր քայլերը իրականացնենք։ Ինչ վերաբերում է բանակցություններին, որևէ բանակցության մասին ինձ տեղեկություն հայտնի չէ, ես միայն գիտեմ, որ Արցախի և իշխանությունը և ընդդիմությունը ունեն միասնական տեսակետ, այն է, Արցախը չի զիջելու որևէ դեպքում, որևէ հարցում, և Արցախի դիրքորոշումը անփոփոխ է։ Ես հավատում եմ արցախցիներին և հավատում եմ, որ նրանք ավելի ամուր են կպած իրենց հողին և նրանք ավելի բնականաբար ավելի շատ են մտածում իրենց հայրենիքի մասին, և եթե այս մի զիջումը այս պահի դրությամբ իրենք որևէ հարցով զիջում ունեցան, բնական է դա կարող է դառնալ շատ վատ ավանդույթ, և ես հավատում եմ, որ այդ զիջումը չի լինելու, ուղղակի Ադրբեջանը պետք է միջազգային ճնշման տակ, ինչպես նաև ռուս խաղաղապահների գործունեության և բանակցությունների արդյունքում, որի մասին մի քանի անգամ ասվել է, որ ռուս խաղապահներն են բանակցում, այդ գործողությունների արդյունքում պիտի ճանապարհը բացվի և պիտի բացվի։ Տիկին Թովմասյան, հաջորդ եւ նման դեպքերը կանխելու ինչ մեխանիզմներ կան կամ կան թե ոչ։ Մեխանիզմները ընդհանրապես պատժամիջոցներն են, որ պիտի մենք հասնենք դրան։ Դրանցից մեկը բնական է դատական ճանապարհն է, որ արդեն միջազգային ատյաններում մենք կարողանանք իրավական պատասխանատվության ենթարկել Ադրբեջանին, բայց չպետք է մենք դադարենք այդ ճանապարհով գնալ։ Այ օրինակ, երբ որ դեկտեմբերին, ներողություն, մարտին այս տարվա մարտի 8-9 մի քանի օր գազամատակարարումը էլի Ադրբեջանը դադարեցրեց, որևէ քայլ չարեցինք պատժելու համար, դրա համար իրենք երկրորդ անգամ փակեցին արդեն գազի խողովակը։ Մենք պիտի այսպիսի դեպքերը բացառելու համար գնանք իրավական կոշտ պատժամիջոցների ճանապարհով, ինչպես նաև միջազգային հանրության հետ։ Գիտեք, պատժամիջոցները պատժամիջոցներ են, և դա ուղիներից մեկն է, ու նաև հաշվառելով, որ Ադրբեջանի գազային պայմանագրին արևմուտքի եւ այլն։ Հիմա դա էի ուզում ասել, միջազգային մեր գործընկերների հետ բոլոր հանդիպումների, բոլոր նամակագրությունների, հեռախոսազանգերի արդյունքում եւ ընթացքում մեր պահանջը գոնե իմ կողմից, ես իմ մասով կարող եմ ասել որպես մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ, ես բոլորին խնդրում եմ, եթե դուք Ադրբեջանին համարում եք ագրեսոր, ուրեմն ագրեսորի հետ վերաբերվեք ինչպես ագրեսորի, այսինքն մենք պիտի տեսնենք ոչ թե դատարկ կոչ, որ մենք կոչ ենք անում, թեկուզ
հասցեական, այս դեպքում հանուն արդարության պիտի ասենք, որ հասցեական են արվում կոչերը Ադրբեջանի ուղությամբ, ոչ թե պիտի ասեք, որ Ադրբեջանը պիտի բացի Լաչինի միջանցքը, այլ պետք է կոշտ մեթոդներ կիրառեք, որպեսզի Ադրբեջանը այլևս չփակի Լաչինի միջանցքը, որովհետև Արցախահայությունը դա աշխարհին կապող իրենց միակ ճանապարհն է, այսինքն մենք իրենց հիմա փաստացի ունենք իրավիճակ, որ աշխարից են կտրվել։ Գիտեք, բոլոր ես համարում եմ, որ մեր ցանկացած դիմադրություն իր արդյունքը տալու է։ Ես հավատում եմ, ինչպես նաև գուցե թե ֆլեշմոբն էլ, բայց ամեն դեպքում ես ակնկալում եմ ՄԱԿ-ից կոնկրետ առաջին կամ նվազագույն քայլը, որ կարող են անել, դա հումանիտար բեռի տեղափոխումն է այս օրերին, մինչև ճանապարհը բացվի։ Իսկ մենք գիտենք, որ ՄԱԿ-ը COVID-ի ժամանակահատվածում մի շարք երկրների հումանիտար օգնություն ցուցաբերել է, եւ հատուկ ինքնաթիռ հիմա կարող է իջնել Ստեփանակերտ հումանիտար օգնության։ Սա կլինի ՄԱԿ-ի առաջին քայլը հումանիտար իր առաքելության շրջանակներում, որից հետո նոր մենք կունենանք արդեն ՄԱԿ-ից քաղաքական ակնկալիքներ, բայց նախ եւ առաջ մեզ հիշում եք հումանիտար միջանցք, եւ մենք երբ որ նետում էինք այն թղթե ինքնաթիռները, հենց դրա մասին էր։ Ինֆորմացիան նաև խոսք գնաց ռուսխաղապանի ՄԱԿ-ի միջազգային մանդատով շնորհելու հետ կապված խոսանքներ Երևան, դա ինչ-որ արդյունք կտա կամ ինչ իմաստով դա։ Գիտեք, մենք պահանջներ ներկայացնելուց կամ մեր ծրագրերը կազմելուց մենք չպիտի անընդհատ վատատեսական մղումներով առաջնորդվենք, որ չի ստացվելու։ Մենք պիտի անենք յուրաքանչյուր քայլ եւ համոզմունքով։ Միջազգային մանդատը դա նշանակում է, որ նաև միջազգային գործիքներ կկիրառվեն նման դեպքերում, եւ ոչ թե մենք միայն ռուսական ուժերի վրա պիտի հենվենք, որոնք էլ այս օրերին այնքան փաստորեն արդյունավետ չեն, որովհետեւ փաստացի ռուսներին չեն ենթարկվում ադրբեջանցիները եւ ռուսների պահանջները չեն կատարում։ Իսկ այն, որ Լաչինի միջանցքի պատասխանատուն նոյեմբերի 9-ի փաստաթղթով հենց ռուսական խաղապահներն են, դա իրավաբանորեն ամրագրված փաստ է, բայց մենք հասկանում ենք նաեւ, հաշվի առնելով շատ աշխարհակաղակական գործոններ, նաև պատերազմական իրավիճակը, այս պահի դրությամբ ազդեցությունը համապատասխան կամ այնքան ուժեղ չէ, հետևաբար միջազգային ազդեցությունը էլ ավելի կմեծացնի նրանց լծակները, եւ գուցե թե կունենանք ավելի մեծ արդյունքներ։